Իդեան համակարգը տեղաբաշխում է 1 միլիարդ դրամի գովազդային ֆոնդ նորակառույց բնակարանների բոլոր շահառուների միջև։ Յուրաքանչյուր ընտանիք կարող է ստանալ 500,000 դրամի սերտիֆիկատ, որը կդառնա ձեր առաջին քայլը բնակարանը երազանքի տուն դարձնելու ճանապարհին։ Շարունակում ենք, ես Ժիրայր Ոսկանյանն եմ եւ իմ հաջորդ զրուցակիցը քաղաքագետ, հայկական խորհրդի փորձագետ Ռոբերտ Ղևոնդյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Ղևոնդյան, ամենակննարկվող հարցը Իրանի շուրջ տեղի ունեցող զարգացումների համատեքստում նաեւ հայ-ամերիկյան գործակցությունն է, այն նախագծերը, որոնք պիտի կյանքի կոչվեն, այդ թվում եւ TRIP-ը, հնարավոր ռիսկեր եւ այլն։ Իրանական կողմը պարբերաբար նաեւ խոսում է տարածաշրջանում ամերիկյան ներկայության չեզոքացման անհրաժեշտության մասին ու այսպես շարունակ։ Սա մեզ վերաբերում է, թե չէ։ Բնականաբար մեզ վերաբերում է, բայց մեզ վերաբերում է ոչ պատերազմի տրամաբանության մեջ, որովհետև պատերազմի տրամաբանությունը այս պահին Իրանի հարավից եւ արևմուտքից է, եթե ուշադրություն դարձնենք ոչ հյուսիսից, ոչ արևելքից Իրանի նկատմամբ որևէ գործողություն չի իրականացվում։ Բայց նորից բնականաբար, եթե Ադրբեջանը հարվածի Իրանին, շատ մեծ է հավանականությունը, կամ Ադրբեջանի կողմից հարված լինի Իրանին, երկու երրորդ կողմերի, շատ մեծ է հավանականությունը, որ Իրանն էլ կպատասխանի։ Նույնը Թուրքիային է վերաբերվում։ Թեև կան արդեն փաստեր, որ Իրանի կողմից հրթիռներ են արձակվել Թուրքիայի վրա, Իրանի կողմից գիտենք, որ Նախիջևանի մեկ հարված եղավ, թեև Իրանը հրաժարվում է, ասում է, որ ինքը չի կատարել այդ հարվածը, բայց սրանք ավելի շատ նախազգուշական գործողություններ են իմ գնահատմամբ, քան ռեալ պատերազմի մեջ մյուս կողմերի ներքաշելու փորձ Իրանի համար, առավել ևս, որ այս իրավիճակը կարծես թե Իրանի համար ձեռնտու է, գոնե մի կողմից նրանք իրենց ապահով են զգում։ Ինչ վերաբերում է կոնկրետ Հայաստանին, ապա Հայաստանի դեպքում եկեք ուշադրություն դարձնենք, որ նախագծերը իրականացման բավական երկար տևողություն ունեն։ Այսինքն այնպես չէ, որ TRIP-ը կարող է հաջորդ ամիս աշխատել, եւ այնպես չէ, որ այդ գործարանները Ամերիկայի Միացյալ Նահանգների օժանդակությամբ հաջորդ ամսվանից հնարավոր է լինեն Հայաստանում, այնպես որ գործընթացն էլ հենց պատերազմն էլ Իրանում դժվար թե շատ երկար ցկցկվի, ինչ որ հանգուցալուծում կլինի, անկախ նրանից թե կողմերից որ մեկը ինչ դիրքերում կմնա, այնպես որ ես կարծում եմ անհանգստանալու առիթ այս առումով առանձնապես չկա։ Այսինքն, բայց ասել ոչ պատերազմական տրամաբանությամբ այո վերաբերում է մեզ, դուք ավելի կոնկրետ ինչ նկատի ունեք, ավելի կոշտ դիրքորոշում։ Ես նկատի ունեմ, որ Իրանը այնուամենայնիվ շատ ուշադիր հետևելու է, անկախ նրանից Իրանում կմնա այաթոլլաների իշխանությունը, կփոխվի այն, կլինի աշխարհիկ Իրան, կլինի ժողովրդավարական Իրան, կլինի ավտորիտար Իրան, ինչ որ կլինի ցանկացած Իրան, շատ ուշադիր հետևելու է եւ փորձելու է հնարավորինս չեզոքացնել հնարավոր վտանգները, որոնք կարող են լինել օրինակ Միացյալ Նահանգների ինչ որ ռազմական ներկայության մասին, եթե խոսք գնա, ապա այստեղ Իրանը իհարկե կոշտ դիրքորոշում է հայտնելու։ Թեև այս պահին չկա նման բան եւ Իրանը կոշտ դիրքորոշում բնականաբար չի հայտնում, Իրանում անհանգստություններ եղել են, որոնք ըստ ամենայնի փարատվել են Հայաստանի համապատասխան պաշտոնյաների արձագանքից հետո։ Բայց նորից նշենք, այն Իրանում, որը կար մինչև այս տարվա փետրվարի 27-ը, մինչև հարվածները, բայց եւս մեկ անգամ հավելեմ ես, որ անկախ նրանից ինչպիսին կլինի Իրանը ունենալու է հետաքրքրություններ, չասենք անհանգստություններ կապված Միացյալ Նահանգների եւ Հայաստանի գործակցության հետ։ Նախ առաջին հերթին այն առումով, որ իր անվտանգությանը ոչինչ չսպառնա, եւ երկրորդ հերթին կարող է այնպեսի Իրան լինել, որը գործակցի Միացյալ Նահանգների հետ կամ արևմտյան այլ երկրների հետ, այդ Իրանը կցանկանա մասնակցություն ունենալ այդ գործընթացներին, ինչու ոչ։ Դրա մասին նաեւ խոսվում էր մինչեւ այս պատերազմական իրադարձությունները հնարավոր, բայց այդտեղ հարցերից մեկը նաեւ գուցե հենց այն է, որ ինչ հանգամանքներում եւ ինչ արդյունքներով է այդ պատերազմը ի վերջո կանգ առնելու, հա, եւ դա ինչպես կարող է ազդել Թեհրանի վրա եւ ձևավորել նրա մոտեցումները տարբեր հարցերի շուրջ։ Այս դեպքում այդ հարցի պատասխանելու համար մենք պիտի իմանանք, թե ինչպիսի Իրան է ձևավորվելու պատերազմը։ Ես նկատի ունեմ այդ ռիսկայնության տրամաբանության մեջ, եթե խոսենք։ Եթե մենք վատատեսական ճանապարհով գնանք, որպեսզի ամենածայրահեղ ռիսկերը հաշվարկենք, ապա դա հետեւյալն է, որ Իրանում
ավելի կկոշտանա մոտեցումը արևմուտքի նկատմամբ, կմնա, ինչպես նշեցի, այաթոլաների իշխանությունը, նրանք ակնհայտ թշնամական վերաբերմունք կցուցաբերեն արևմուտքի նկատմամբ եւ կփորձեն խոչընդոտել արևմուտքի ընդլայնմանը մեր տարածաշրջանում։ Սա ծայրահեղ վատ, ուրեմն կանխատեսումն է, որի հավանականությունը իրականում բավական փոքր է, որովհետեւ այստեղ եթերները շատ են, կարող է մնալ այաթոլաների իշխանությունը, բայց այդ ծայրահեղ վատ վերաբերմունքը չլինել։ Կարող է ընտրվել այնպիսի մարդ հոգևոր առաջնորդի պաշտոնում Իրանում, որը այնուամենայնիվ գործակցի Միացյալ Նահանգների, այսինքն բազմաթիվ այստեղ տարբերակներ կան, բայց ծայրահեղ վատ դեպքում այո Իրանը կարող է խնդիրներ տեսնել եւ այդ խնդիրները կարող են հանգեցնել նրան, որ Իրան-Հայաստան հարաբերություններում որոշակի խնդիրներ կառաջանան։ Նորից նշեմ, այս հավանականությունը շատ փոքր եմ գնահատում։ Ու բնականաբար նաեւ թե Իրանի ներսում իրավիճակի փոփոխություն տեղի կունենա, չէ՞։ Դուք խոսում եք այն մասին, թե Իրանի ներսում կարող է արդյոք քանդվել պետության քանդման գործընթաց գնա թե ոչ, այդպես եմ հասկանում։ Էլի եթե դիտարկում ենք հա պատերազմի թեկուզ եթե պահպանվում է այս ռեժիմը եւ այլն, այսինքն սա բերելու է ինչ-որ փոփոխություններ Իրանի ներսում, նույն այն պահանջները, որոնք շատ հաճախ Իրանի հասարակությունն է ներկայացնում, կամ այսպես ասենք, հա հասարակական մակարդակում ավելի ազատությունների նկատմամբ ուշադրություն դարձնել եւ այլն, ներքին տրանսֆորմացիաներ։ Ամեն ինչ կախված է պատերազմի ելքից։ Եթե պատերազմի արդյունքում իշխանության գա այնպիսի հոգևոր առաջնորդ, եթե մնա հոգևոր առաջնորդությունը, կա այնպիսի հոգևոր առաջնորդ, որը փորձի մեղմել արևմուտքի վերաբերմունք Իրանի նկատմամբ, նա կգնա որոշակի զիջումների նաև ներքին քաղաքական դաշտում։ Եթե ընդհակառակը, եթե գա այնպիսի առաջնորդ, որը թշնամական լինի, շատ կոշտ կլինի քաղաքականությունը ներս։ ԱՄՆ Իրան երկխոսություն հավանական համարում եք։ Տեսեք, ըստ էության պատերազմի տրամաբանությունը հենց նրա մասին էր, որ Իրանը հրաժարվում էր ԱՄՆ, Չինաստան այդ գլոբալ մրցակցության պայմաններում որոշակի առումով բավարարել ԱՄՆ-ի շահերը։ Այսինքն սա նշանակում է մեկ բան, որ եթե Իրանում կլինի իշխանություն, անկախ նրանից դա կլինի հոգևոր իշխանություն, աշխարհիկ իշխանություն, անկախ նրանից կփոխվի վերաբերմունքը հասարակության նկատմամբ չի փոխվի, եթե կլինի իշխանություն, որը կգնա որոշակի զիջումների այս հարցում, գնա որոշակի համագործակցության Միացյալ Նահանգների հետ, ապա ըստ ամենայնի Միացյալ Նահանգները պատերազմը կկանգնեցնի։ Իսրայելի մասին չենք խոսում, Իսրայելի խնդիրը մի փոքր այլ է եւ նպատակների առումով Իսրայելի եւ Միացյալ Նահանգների մոտ որոշակի տարբերություն կա, բայց Միացյալ Նահանգների կոնկրետ Տրամպի ցանկությունն այն է, որ կարողանա Իրանին դուրս բերել ամբողջական Չինաստանի ազդեցությունից եւ որոշակի առումով կարողանա զսպել Իրան-Չինաստան համագործակցությունը։ Եթե կլինի իշխանություն Իրանում, որը կհամաձայնի այստեղ Միացյալ Նահանգների հետ, թեկուզ ինչ-որ չափով, ապա պատերազմը կկանգնի եւ Իրան-ԱՄՆ համագործակցության որոշակի եզրեր մենք կտեսնենք։ Իսկ այս պատերազմը ինչպեսի ազդեցություն է թողնում օրինակ լոգիստիկ հնարավորությունների վրա, եթե այդ թվում եւ նաեւ դիտարկում ենք օրինակ TRIP նախագիծը կամ Հայաստանի տարածքով, որպեսզի Ադրբեջանը կարողանա կապվել նույն Նախիջևանի հետ, մենք տեսնում ենք Հորմուզի նեղուցում, հա ինչ է կատարվում։ Այստեղ ուզում եմ հիշեցնել, որ վերջինը կարծես Եվրախորհրդանում էր վարչապետը, որ հայտարարեց, որ պատրաստ են, հա, տրամադրել է ճանապարհ Ադրբեջանը գնա գա կապվի եւ այլն, բայց ադրբեջանական կողմից արձագանք չկա։ Այսինքն նաեւ չէ որ պատերազմական այս իրավիճակով հնարավորություն եւ այլընտրանք է ստեղծվում օգտագործելու այդ ճանապարհը, որը Հայաստանի կողմից նաեւ էլի դիտարկվում է ոնց որ փոխադարձ գործակցության տրամաբանության մեջ, բայց Ադրբեջանը չէ լավ անգամ արձագանքում։ Դե չի արձագանքում, որովհետեւ իրենք չգիտեն թե ինչքան սա կտևի եւ ինչքան ժամանակ հետո ծայրահեղ անհրաժեշտ կլինի օգտագործել այդ ճանապարհը, գուցե կարճ տևի եւ անհրաժեշտ չլինի ինչի համար օգտագործել եւ ինչի համար Հայաստանի եւս մեկ առաջարկ ընդունել։ Դրա համար չեն արձագանքում, այսինքն չեն ասում չէ, չեն էլ ասում այո։ Այսինքն չհամաձայնում են, ոչ մերժում են։ Բայց լոգիստիկ առումով, ենթակառուցվածքների առումով այս պատերազմը էական խնդիր է Հայաստանի Հանրապետության համար։ Միակ լուսավոր կետը այն է, որ Հայաստանը կարող է այս պահին կապ դառնալ Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև եւ սա կարող է հնարավորություն ստեղծել Հայաստանի համար բացելու թեկուզ մասամբ իր ենթակառուցվածքները, բայց խնդրահարույց կետերը շատ ավելի շատ են։ Նախ ես նշեմ, որ 20-ից 30% Հայաստանի ներմուծման Իրանով է տեղի ունենում եւ այստեղ մենք ահռելի խնդիրներ ունենք արդեն այս վերջին 15 օրերի ընթացքում։ Որոշ բաներ գալիս են, իրականում որոշ ապրանքներ գալիս են, բայց որպեսզի ավելի հասկանալի 10-ից 8-9 մատակարարները
չեն համարձակվում իրենց ապրանքները մտցնել Իրան։ Այսինքն Իրանի սահմանին շարված են այդ ապրանքները։ Մեկ այլ բան էլ ասեմ, բազմաթիվ ապրանքներ կան, որոնք պետք է տարանցիկ անցնեն Ադրբեջանով կամ Հայաստանով, եւ այդ տարանցիկ անցնող բեռները հիմա Իրանի մեջ են եւ չեն համարձակվում բերել հասցնել Ադրբեջան կամ Հայաստան։ Այսինքն էական խնդիրներ կան, էլ Հորմուզի նեղուցի մասին չեմ խոսում, դա իր հերթին մի մեծ աշխարհակահաղական խնդիր է։ Եվրոպական միության դիվանագիտության ղեկավար Կալասը հայտարարեց, որ Եվրոպայի արտգործնախարարները քննարկում են իրենց ռազմանավերի, ինչը Թրամփի հետ առաջարկին ուղարկել Հորմուզի նեղուց, դրա համար անհրաժեշտ կլինի համապատասխան փոփոխություններ իրականացնել Կարմիր ծովում այդ ռազմական ներկայության եւ այլն։ Այսա ինչպես կարող է փոխել իրավիճակը, եթե օրինակ Եվրոպական միությունը այսպիսի աջակցությամբ միանա Միացյալ Նահանգներին Հորմուզում։ Նախնշեմ, որ դա ակնհայտորեն երկարաձգի պատերազմ է, որովհետև Հորմուզի նեղուցի փակելը Իրանի ուլտիմատումն է աշխարհին, կարելի է այսպես ասել։ Իհարկե, ըստ տեղեկությունների վերլուծության պետք է նշել, որ Հորմուզի նեղուցը այդպես էլ երբեք ամբողջապես փակ չի եղել։ Ամբողջ այս ընթացքում 15-20 օրերի ընթացքում Հորմուզի նեղուցով նավեր անցել են։ Եղել են նավեր, որոնք չեն կարողացել անցնել, բայց այլ նավեր անցել են։ Բայց այս դեպքում փաստացի ստացվում է, որ Հորմուզի նեղուցի անցանելությունը ամբողջապես բացվելու է եւ Իրանը չի կարողանալու օգտագործել։ Մյուս կողմից Իրանը կարծես թե չի ցանկանում հանձնվել, հավանաբար չի ցանկանում հանձնվել, քանի որ ունի աջակցություն։ Ես կարծում եմ այդ աջակցությունը Չինաստանից է, ըստ էության մեկ այլ պետություն Իրանին այդ ծավալով աջակցել, որպեսզի կարողանա շարունակել պատերազմը, չի կարող այսօր, բացի Չինաստանից։ Իհարկե խոսում ենք այն երկրների մասին, որոնք Միացյալ Նահանգների գործընկերը չեն։ Այո։ Եվ ամենայն հավանականությամբ Չինաստանը որոշակի օգնություն տալիս է։ Եթե Չինաստանը շարունակի այդ օգնությունը տալ, եթե մեծացնի դրանց ծավալները, մյուս կողմից էլ Հորմուզի նեղուցը հնարավորինի ամբողջությամբ բացել, նշանակում է, որ պատերազմը երկարաձգվելու է։ Արդյոք եվրոպական երկրները կգնան դրան, իմ գնահատման պայով, քանի որ Եվրոպայի կախվածությունը Միացյալ Նահանգներից ահռելիորեն մեծացել է Տրամփի նախագահ ընտրվելուց հետո, եւ մեծացել է ոչ թե այն առումով, որ նախկինում քիչ էր, հիմա շատ է, այլ մեծացել է այն առումով, որ Տրամփը սկսել է ցույց տալ դա եւ սկսել է դրա դիմաց ինչ-որ բան պահանջել եվրոպական երկրներից։ Եթե նախկինում նախկին նախագահները ոչինչ չէին պահանջում անվտանգային հովանոցի համար օրինակ, Տրամփը այսօր եկել է եւ որպես պրակտիկ քաղաքականության կողմնակից հայտարարում է, որ եթե դուք օգտվում եք ինչ-որ բանից, ինչ-որ բան դրա դիմաց տվեք։ Իմիջիայլոց ես նշեմ, որ սա շատ լավ անդրադարձ է ունեցել Եվրոպայի վրա, եվրոպական երկրները սթափվել են իրականում եւ սկսել են հասկանալ, որ իրենք եւս ներդրում պիտի կատարեն, եթե ցանկանում են, որ այդ համակարգը շարունակի աշխատել։ Եվ ցանկանում եմ մեջ բերել Միացյալ Նահանգների պետքարտուղար Ռուբիոյի խոսքերը, նա ասաց, եթե չեմ սխալվում Մյունխենում, մի միջոցառման ժամանակ ոչ այս վերջինում նախկինում միջոցառումն էս մեկի ժամանակ, նա ասաց, որ մենք չենք ցանկանում, որ դուք անվտանգություն չունենաք, ընդհակառակը մենք ցանկանում ենք, որ դուք ավելին ունենաք, որպեսզի մենք ձեզ հետ միասին ավելի ուժեղ լինենք։ Շատ լավ, բայց արդյոք այդ հնարավոր ներգրավումը Եվրամիության Հորմուզում կարող է ունենալ ռիսկ պատերազմի ոչ միայն ժամանակային իմաստով ընդլայնմանը, այլ նաև աշխարհագրության։ Չեմ կարծում, որ պատերազմի աշխարհագրության ընդլայնման ռիսկ կա հիմա։ Ինչու՞, որովհետև տեսեք, մենք խոսում ենք այն մասին, որ Իրանը դիմակայելու հնարավորությունները երկարաձգում է Չինաստանի օգնությամբ։ Այսինքն արդեն այն աշխարհագրությունը, որը գոյություն ունի այս պահին պատերազմի տրամաբանության մեջ, արդեն դա Իրանի համար այդպես իրենց մաքսիմում հնարավորությունների սահմանին է, մի բան էլ Չինաստանի օգնությունը թույլ է տալիս, որ չնվազի։ Ավելացնելը ընդհանրապես Իրանի շահերից չի բխում եւ ես կանխատեսում եմ, որ եթե եվրոպական երկրները ռազմանավեր բերեն եւ ուժով բացեն Հորմուզի նեղուցը, Իրանը դա ուղղակի կուլ կտա։ Այսինքն շարունակի նա կռվել այնտեղ, որտեղ կռվում է, շարունակի հարվածել ամերիկյան, գուցե նաև եվրոպական որոշ ներկայացուցչությունների հիմնականում Մերձավոր Արևելքում, Մերձավոր Արևելքի հարավային եւ արևմտյան հատվածներում, այսպես ասենք, բայց օրինակ հրթիռներ չի ուղարկի եվրոպական երկրների ուղղությամբ, ինչը ակնհայտորեն իրեն ավելի մեծ խնդիրներ կբերի։ Շատ լավ։ Քանի որ մենք խոսում ենք նաև այդ լոգիստիկայից եւ այլն եւ քննարկում նաև մեր գործոնը դրանում, օրինակ նույն երկաթուղու հարցով, Հայաստանում այս թեման բավականին դեռևս էփվում է։ Օրինակ կարող է լինել իրավիճակ, որ
կամ կա այդպիսի անհրաժեշտություն ընդհանրապես, չգիտեմ, որ ռուսները բացի տնտեսական հարցերից կամ ուկրաինական հարցերից նաև քննարկումներ ունենան, չգիտեմ, Եվրամիության կամ Միացյալ Նահանգների հետ, հենց նաև այս երկաթուղու հետ կապված։ Այսինքն երկաթուղին իրենց վաճառելու Չգիտեմ այդ քննարկումների բնույթը, այսինքն կամ գործակցության Տեսեք, ես չեմ կարծում, որ գործակցության քննարկումներ հնարավոր է։ Ամենայն հավանականությամբ եվրոպական երկրների Միացյալ Նահանգները կմերժեն նման քննարկումներ, եթե նույնիսկ ռուսները ցանկանան նման քննարկում ունենալ։ Ինչու, որովհետև կարծես թե իրավիճակն այնպեսին է, որ ռուսները հնարավորություն չեն ունենալու ապահովել Հայաստանով անցման ենթակառուցվածքներում իրենց մասնակցությունը։ Առաջին հերթին ֆինանսական առումով, որովհետև ռուսները փող չունեն ուղղակի, որ արձիականացնեն մեր երկաթուղիները։ Երկրորդ հերթին քաղաքական առումով, որովհետև իրավիճակը կարծես այնպեսին է, որ Հայաստանը փաստացի ուլտիմատում է ներկայացրել Ռուսաստանին, որ կամ եկեք սարքեք, եկեք արձիականացեք այդ հատվածները սարքեք, կարողանանք օգտագործել, ինչի փողը, ինչպես ասացինք, չունեն իրենք, կամ եկեք տանք ուրիշին, թող ուրիշը սարքի։ Այսինքն այս իրավիճակում ռուսների հետ մտնել ինչ-որ գործակցության մեջ իմաստ չունի Միացյալ Նահանգների եւ եվրոպական երկրների համար։ Ինչ վերաբերում է վաճառելուն կոնցեսիան, այն ինչ որ ասել էր Նիկոլ Փաշինյանը, թե կարող է ինչ-որ բարեկամական երկիր գնել, ես չեմ կարծում, որ Ռուսաստանը, այս դեպքում Ռուսաստանը կմերժի նման խոսակցությունը, որովհետեւ չեմ կարծում, որ Ռուսաստանը համաձայն կլինի, որ այդ երկիրը լինի արևմուտքից։ Ամենայն հավանականությամբ, եթե իրավիճակն այնպեսին է, որ ստիպված է լինելու Ռուսաստանը վաճառել, նա կհամաձայնի վաճառել այնպիսի երկրի, որի հետ նա որոշակի գործակցության մակարդակ ունի։ Երեք երկիր նշել էր Փաշինյանը, Արաբական Միացյալ Էմիրություններ, Քաթար, Ղազախստան, գուցե, տեսեք, այնպիսի երկրներ են, որոնցից որևէ մեկը այդպես ամբողջապես կապել արևմուտքի հետ չի կարելի, նրանք ունեն նաև որոշակի գործակցության մակարդակ Ռուսաստանի հետ եւ ուղիղ հակամարտությունների կամ հակասությունների մեջ չեն Ռուսաստանի հետ, ինչպես օրինակ Ֆրանսիան, Գերմանիան, Մեծ Բրիտանիան կամ Միացյալ Նահանգները։ Բայց Ռուսաստանից էլ ասում են դե մենք չլինենք կփլվի։ Դեռ Ռուսաստանը շատ բան են ասում, չեմ կարծում պետք է լուրջ վերաբերվել։ Իսկ իրավիճակը ռիսկային լինելու այն տրամաբանությամբ, որ այդպես երկու կողմն էլ հակառակ դիրքորոշում ունենան ու հարցը չհանգուցալուծվի, փակուղային իրավիճակում մնա, ամեն ինչ մնա այնպես ինչպես կա, ազդի բնականաբար լոգիստիկ հնարավորությունների ապաշրջափակման տրամաբանության կարողությունների վրա այդպես ժամանակը գնա էլի։ Տեսեք, հայկական երկաթուղին, այսպես փոխկապակցվելով ձեր երկու վերջին հարցերը, հայկական երկաթուղին այսօր չի կարող ուղղակի ֆիզիկապես հնարավոր չէ, չի կարող կապել իրար Ադրբեջանը, Թուրքիան, Վրաստանը եւ Իրանը։ Այսինքն փաստացի հայկական երկաթուղին սև խոռոչ է տարածաշրջանում։ Դա ինչ է նշանակում, հայկական երկաթուղին փլված է։ Այդպես էլ պահեն։ Այսինքն Ռուսաստանը ասում է, եթե մեկ չլինենք փլվի մի բան, որը արդեն փլված է։ Մեզ պետք է կառուցել զրոյից։ Շատ տեղերում զրոյից այսպես օրինակ Դիլջան-Իջևան հատվածը ռուսները չեն շահագործել վերջին 12 տարիների ընթացքում, որի արդյունքում սողանք է տեղի ունեցել, սողանքներ են տեղի ունեցել եւ այնտեղ զրոյից պետք է երկաթուղին կառուցել։ Այն դեպքում, երբ 2008 թվականին, երբ նրանք եկան Հայաստանին վերցրեցին կոնցեսիոն կառավարումը, այդ հատվածը գործում էր մինչև 2014 թվականը գործել է։ Այսինքն նրանք հայտարարում են, թե կփլվի մի բան, որը փլված է։ Սա դրա համար եմ նշում, որ պետք չէ լուրջ վերաբերվել։ Մյուս կողմից Հայաստանում կարծես թե իմ տպավորությունն է դա, Հայաստանի իշխանությունները հասկացել են, որ մնալ սև խոռոչ նշանակում է ոչինչ չստանալ ամբողջ ապաշրջափակման գործընթացից։ Միակ տարբերակը Հայաստանի Հանրապետության համար այս գործընթացում սեփական շահերը պաշտպանելու այն է, որ այդ սև խոռոչի տարբերակից դուրս գանք, կարգավիճակից դուրս գանք, որովհետեւ Հայաստանը կարողանա միացնել իրար Ադրբեջանը, Թուրքիան, Վրաստանը եւ Իրանը։ Իսկ դրա համար անհրաժեշտ է, որպեսզի երկաթուղագծերը եւ շարժակազմերը եւ ընդհանրապես բոլոր ենթակառուցվածքները արձիականացվեն։ Տեսեք, ես նշեմ, որ կա պայմանավորվածություն ռուսական երկաթուղիների հետ, որ եթե այսինքն կար պայմանավորվածություն մինչև 2011 թվականը, եթե բացվում էին Թուրքիայի եւ Ադրբեջանի սահմանները, ես հիշեցնեմ, որ 2008 թվականին, որպես ավելի հասկանալի, 2008 թվականին ֆուտբոլային դիվանագիտություններ բավական ակտիվ ընթանում եւ կար ենթադրություն, որ կարող է սահմանները բացվեն։ Եվ փաստացի 2008 թվականի կոնցեսիոն պայմանագիրը քննարկելիս նաև եղել է համաձայնություն, որ եթե մինչև 2011 թվականը բացվում են սահմանները, Ռուսաստանը ներդրում է կատարելու 1 միլիարդ 800 միլիոն դոլար։ Սա այսօր աստղաբաշխական թիվ է ռուսական երկաթուղիների համար։ Նրանք 1 միլիարդ 800 միլիոն դոլար եթե ունենան, Ռուսաստանի ներսում իրենց խնդիրները կլուծեն։ Նրանք չունեն կայարանների շենքերը հանել են վաճառքի, որպեսզի կարողանան իրենց խնդիրները լուծել։ Բավական մեծ դեֆիցիտ ունեն բյուջեում, դիմել են կառավարության մերժել է, սրանք բոլորը
բաց պաշտոնական տեղեկություններ։ Իսկ գուցե սրա ներդրման համար կառավարությունը չմերժի, որովհետև այդ օրինակ ենթադրենք մոտավոր $2 միլիարդ շատ ավելի այդ գինը քիչ է, քան այն ենթադրաբար աշխարհաքաղաքական վերահսկողական նշանակությունը, ռազմավարական նշանակությունը Ռուսաստանի համար, որ ինքը կարող է շարունակել մնալ։ Տրամաբանությունը հասկանում եմ, բայց տեսեք, կառավարությունը չի մերժել այն պատճառով, որովհետև չի ցանկանում գումարը տալ։ Կառավարությունը մերժել է այն պատճառով, որովհետև Ուկրաինայում կռվում է փողջունի։ Այսինքն ինչպես փողջունի ռուսական երկաթուղին, այդպես էլ փողջունի Ռուսաստանի կառավարությունը։ Ավելին ես նշեմ, որ փաստացի Հայաստանը դիմել է Ռուսաստանին, խնդրել է կառուցել, արդեն Ռուսաստանը մերժել է մեզ այսօր։ Արդեն այսօր Ռուսաստանը չպատասխանելով, թե ով չկա ասում, մենք սկսենք խորհրդակցություններ, Փաշինյանն էլ ասաց, ինչ խորհրդակցություն, եկեք կառուցեք, ինչ խորհրդակցություն, ինչ խոսել։ Փաստացի Ռուսաստանը մեզ մերժել է, ոչինչ չի կառուցվում։ Ոչ մի, չգիտեմ, ոչ մի բահ հող այնտեղ չի լցվել, որ մենք ասենք շուտ բան կառուցվել է։ Արդեն այդ մերժումը կա։ Ուղղակի Հայաստանի կառավարությունը պետք է մի փոքր, ես համաձայն եմ ձեր մտահոգությամբ, պետք է մի փոքր արագացնի գործընթացները, հավանաբար դա էլ մի փոքր դանդաղում է կապված նախընտրական ժամանակաշրջանի հետ, բայց ընտրությունից անմիջապես հետո անհրաժեշտ է արագացնել այդ գործընթացները, որովհետև ի վերջո այդ արձագանությունը 1 ամսվա 1 տարվա հարց չէ, դա բավական երկար ժամանակ է տևելու, իսկ մեզ անհրաժեշտ է ուղղակի ունենալ այնպիսի ճանապարհ, որով հնարավոր կլինի գոնե Երասխից Գյումրի 120 կմ/ժ արագությամբ գնալ, դրա համար ես նշեմ, որ Երասխից Գյումրի ամբողջ ճանապարհը պետք է վերակառուցել, որպեսզի թրիպի աշխատելու պահին հնարավոր լինի առաջարկել այդ ճանապարհը եվրոպական երկրների Միացյալ Նահանգներին, ես չեմ խոսում ոչ Ադրբեջանի, ոչ Թուրքիայի մասին, եվրոպական երկրների Միացյալ Նահանգներին, Չինաստանին առաջարկել այդ ճանապարհը, Խաղաղօվկիանոսյան տարածաշրջանի մյուս երկրներին առաջարկել այդ ճանապարհը։ Ինչու է սա շատ կարևոր, որովհետև եթե մենք այդ ճանապարհը չառաջարկենք, այդ բոլոր երկրները, Միացյալ Նահանգները, եվրոպական երկրները, Չինաստանը եւ այլն, այդ բոլոր երկրները տնավեր ներդրում են անելու Թուրքիայում, որպեսզի կառուցեն Կարճ-Նախիջևան ճանապարհը։ Այսինքն այստեղ զուտ մրցակցություն է, որտեղ Հայաստանը պետք է շատ արագ կողմնորոշվի, որպեսզի կարողանա հաղթել։ Մենք ունենք ավելի լավ պայմաններ, քան Թուրքիան, որովհետև մեզ մոտ թեկուզ վատ, բայց այդ ենթակառուցվածքը կա, ընդհանրապես պետք է վերակառուցել։ Իսկ Թուրքիայում ոչինչ չկա զրոյցեն սարքելու։ Մենք պիտի օգտվենք այդ մեր լավ պայմաններից, բայց դրա համար ընդհանրապես մեկ բան է անհրաժեշտ Հայաստանի կառավարության կողմից արագ գործել, ինչը ճիշտ ասած ես կարծում եմ այնիշ մենք տեսել ենք 50-50 տրամաբանության մեջ է։ Այսինքն հավանականություն կա, որ այսպես ասած Հայաստանը կարող է խաղից դուրս մնալ։ Ես արդեն նշեցի 50% է դրա հավանականությունը։ Ուղիղ 50% հավանականություն կա, որ կարող է Հայաստանը խաղից դուրս մնալ, եթե կառավարությունը շարունակի սպասել, համբերել եւ հույս ունենալ, որ Ռուսաստանը մի օր որոշի, ինչպես դուք ասացիք, որ աշխարհաքաղաքական տրամաբանության մեջ ցանկանում է գալ եւ վերակառուցել մեր երկաթուղին։ Թուրքիայի հետ սահմանը մարտիններ չէ բացվելու երրորդ երկրների համար։ Ես ճիշտ ասած մեկ նման հայտարարություն եմ լսել, դա Կարոփայլյանի հայտարարությունն էր, այլ հայտարարություններ, որ բացվելու է մարտին, ճիշտ ասած ինձ ծանոթ չեն, բայց մեկ բան ես նշեմ, եթե Իրանի պատերազմը, ինչպես մենք նշեցինք, բազմաթիվ նշաններ կան, որ երկարելու է, ապա Հայաստան-Թուրքիա սահմանը բացվելու է։ Հնարավոր չէ Իրանը անընդհատ փակ պահել եւ այդ հոսքերը, այդ ապրանքների հիմնականում հոսքերը որևէ տեղից դուրս չգան։ Իսկ որևէ տեղը ակնհայտորեն Հայաստան-Թուրքիա սահմանն է, ամենաթույլ տեղը, որը կարող է բացվել եւ կարող են այդ հոսքերը դուրս գալ Հայաստան-Թուրքիա սահմանն։ Իսկ հիմա օրինակ ինչու չի բացվում այն իմաստով, որ այսպես է տարանցիկ ճանապարհ, թեկուզ Իրաք օրինակ մենք բեռներ հասցնելու խնդիր ունենք։ Հենց նրա համար, ինչի համար որ Ադրբեջանը չի արձագանքում մեր առաջարկին։ Սպասում են մի փոքր տեսնեն, արդյոք կձգձգվի թե չի ձգձգվի Իրանի պատերազմը, արդյոք Իրանը ինչպես դուրս կգա սրանից, եթե շատ արագ կարողանա դուրս գալ։ Այսինքն իրավիճակը դեռ նոր է, դեռ թարմ է եւ կողմերը չեն շտապում քայլեր անել։ Գուցե իրավիճակը այնպես փոխվի շատ արագ կարճ ժամանակում, որ այլ բան անհրաժեշտ լինի անել։ Բայց նորից նշեմ, եթե ձգձգվի, ապա քայլերը կանեն։ Այսինքն Հայաստանի ձեռնտու է պատերազմի եւս մի քիչ ձգձգվի։ Եթե այս տրամաբանության մեջ նայենք, այո, եթե նայենք այն տրամաբանության մեջ, որ սահմանները կբացվեն, բայց մյուս կողմից վտանգներ էլ կան, կապված թե փախստականների հոսքի, թե ինչպես ասացի Հայաստանի տնտեսական խնդիրների, ներմուծման արտահանման խնդիրների հետ, այնպես որ ավելի լավ է ամեն ինչ լինի հավասարակշռված։ Շնորհակալություն։ Զրուցակիցս քաղաքագետ, հայկական խորհրդի փորձագետ Ռոբերտ Ղևոնդյանն էր։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մնացեք Առաջինի հետ։